Blessing. Thank you. Easy to master. Master that talent. Thank you. Thank you. Good. Blessing. Good. Բարեցեք գերեք սարի համար է օրեր բայջան բոլորիս առողջություն անպայման ճիշտ գերեք մերսի ա բանսիկ ա բայեք փոխեք ճիշտ եք գերեք ես մասին վերցեր ա այ այդպես բարդադի սա որը փոխ է սկսում աջակցակի փոխեք մասը Բարեստացան, համ դիմագը ճիշտ է, համ էս է վերցրա, աջախագի փոխեք ձեր դիմագները։ Աջախագի փոխեք ձեր դիմագները։ Դրեք առողջ եղեք։